Բարձրորակ հումքը վերցնում, կշռում ու հատուկ ջերմաստիճանով մի քանի անգամ տաքացնելով փորձում է հալեցնել, իսկ դրանից հետո սկսում է շոկոլադի կախարդանքը։ Առաջին մասնագիտությամբ հատուկ հոգեբան արտ թերապևտ Սյունեն արդեն 2 տարուց ավելի է մարդկանց փորձում է բուժել իր շոկոլադների միջոցով։ Շոկոլադագործությամբ սկսեց զբաղվել, երբ հասկացավ, որ առաջին մասնագիտությունը պետք է փոփոխությունների ենթարկի։ Շատ երկար աշխատելուց հետո մի բան մտածեցի, որ կարող է ինչ-որ նորություն մտցնել իմ կյանքում, հա, սիրում նորություններ ու այդ ընթացքն էր, երբ որ հասկացա նաև, որ ինձ մոտ լավ է ստացվում շոկոլադը պատրաստել, հա։ Իր պատրաստածը սկսեց հյուրասիրել մյուսներին, իսկ հետո թվային հարթակում իր խանութը բացելու մասին մտածեց։ Հաճախորդների ճաշակը հասկանալու համար էլ առաջին պատվերներն անձամբ է առաքել։ Հոգեբանությունն էլ շոկոլադագործության մեջ շատ է օգնում։ Օգնում է հասկանալ շոկոլադի հոգեբանությունը, օգնում է հասկանալ հաճախորդի ցանկությունները։ Շոկոլադաթերապիան առաջինն իրեն է օգնում հենց պատրաստելիս, իսկ հետո արդեն համտեսողներին։ Ասում է, պատվերը ստանալիս արդեն հասկանում է պատվիրողի բնավորությունը։ Սպիտակ օգտագործում են ավելի շատ այն մարդիկ, այնց թեթև, հա, ինչ որ առուրային, որ հոգսեր չեն ունենում, դառը շոկոլադ ու սև շոկոլադը օգտագործում են ավելի խիստ, ավելի պերֆեկցիոնիստ մարդիկ։ Իսկ եթե երեքն են օգտագործում, նորմալ մարդիկ են։ Այս շրջանում գործը չի կանգնել։ Հիմնականում բժիշկների համար շոկոլադ պատրաստելու պատվերներ է ստացել։ Առաքում իրականացվել է դեպի հիվանդանոցներ, հա, ու բոլորը, երբ որ պատվեր էին գրանցում հատուկ բժիշկների համար, իմ համար դա շատ ոգևորող էր։ Մայիսի 12-ին բուժքույրերի միջազգային օրն է, ու նրանց համար անակնկալ է պատրաստում։ Արտ թերապևտը պնդում է, շոկոլադի դրական հատկություններն ավելի շատ են, քան բացասականները։ Ճիշտ չափաբաժնով օգտագործելու դեպքում այն չի գիրացնում, ավելին՝ լրացնում է սիրո ու երջանկության պակասը։ Սյունեն նախատեսում է շուտով սեփական խանութը բացել։ Ռոզա Խաչատրյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։